Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Բոմեքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներել է մեր բոլոր մեղքերը՝ անցյալ, ներկա եւ նույնիսկ ապագա։ Երբ հասկացա, որ Հիսուսն իր վրա է վերցրել իմ մեղքերի ողջ պատիժը, դա ինձ ազատություն պարգևեց։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման երկուշաբթի օրվա թողարկում։ Այսօր հաստատուն հիմք թեմայի դասավանդման երրորդ շաբաթն է, սա նոր հրատարակված գիրք է։ Առաջին անգամ է, որ այն հեռուստացույցով ենք ներկայացնում եւ անկեղծ ասած շատ հզոր է։ Արդեն երկու շաբաթ է, ինչ այս թեման եմ դասավանդում։ Եթե ինչ-որ բան բաց եք թողել, ապա խնդրում եմ այցելեք մեր վեբկայք։ Այնտեղ բոլոր հաղորդումները կարող եք դիտել անվճար, բոլորը պահպանված են կայքում։ Այս ողջ նյութերը կարող եք գտնել այնտեղ։ Այս CD-ն ձայնագրվել է իմ ուսմունքի հիման վրա, իսկ DVD-ում ներառված են մեր հեռուստահաղորդումները։ Ինչպես նաև ձեզ ենք առաջարկում իմ կենդանի մեկնաբանություն հաղորդաշարի փաթեթը։ Ասեմ, որ այն ամբողջովին թարմացվել է եւ այժմ մենք դրա լիիրավ իրավունքների տերն ենք։ Մինչ այդ ուրիշ հաղորդում էինք օգտագործում, որը այլ մարդիկ էին կազմել։ Այժմ մենք մեր սեփականն ենք ստեղծել, որպեսզի այլևս փոփոխություններ չլինեն։ Այն ամբողջովին մեզ է պատկանում եւ այս կենդանի մեկնաբանության հիման վրա Աստվածաշնչյան 22317 խոսքերի համար թվային համակարգչային մեկնաբանություններ ունեմ գրված։ Աստվածաշնչում 31101 խոսք կա եւ մոտավորապես դրանցից միայն 8-ից 9000-ի վրա ծանոթություն չեմ գրել։ Սա շատ հզոր է։ Ուղղակի հիանալի է այս ողջ ուսմունքը, որը հիմա տալիս եմ ձեզ, Աստծո խոսքի կարևորության եւ այդ խոսքը ձեր սրտում արմատավորելու մասին է։ Եվ ըստիս այս կենդանի մեկնաբանությունն ամենալավ բանն է, որը կօգնի ձեզ ուսումնասիրել խոսքը, կերակրվել այդ խոսքով ինքնուրույն, այլ ոչ թե ինչ-որ մեկի օգնությամբ։ Այո, երբ փոքր ես, կարիք կա, որ ինչ-որ մեկը կերակրի քեզ։ Սակայն գալիս է մի պահ, երբ դու ինքդ պետք է սնվել սովորես։ Եվ կենդանի մեկնաբանություն գիրքը հիանալի տարբերակ է դրա համար։ Ես այն միշտ օգտագործում եմ, այն ուղղակի հրաշալի նյութ է։ Այսօր խոսքս ցանկանում եմ սկսել Մարկոսի ավետարանի 4-րդ գլխից։ Անցյալ շաբաթվա մեր ծրագրերի շրջանակում ձեզ սովորեցնում էի Մարկոսի 4-ից 26-ից 29-ում գրված առակը, բայց այս շաբաթ ձեզ սովորեցնելու եմ սերմնացանի առակը։ Հիսուսն այս առակի մասին պատմում է Մարկոսի ավետարանի 4-րդ գլխի առաջին հատվածում, որտեղ խոսում է մի մարդու մասին, որը սերմ ուներ։ Այն ժամանակվա ցանքն այսօրվա նման չէ, երբ ակոս ենք փորում եւ սերմը դնում հողի մեջ։ Այստեղ խոսվում է մի մարդու մասին, որը մի պարկ սերմ ուներ եւ այն ուղակի նետում էր հողի մեջ։ Նետում էր ամենուր եւ այդ սերմերն ընկան 4 տարբեր հողերի մեջ։ Առաջին տեսակի հողն այնտեղ էր, որտեղ մարդիկ քայլում էին։ Այն նման էր մի ճանապարհի, որտեղ ցեխն այնքան էր պնդացել, որ ամրացել էր։ Այնքան ամուր էր այն, որ նույնիսկ հողի մեջ չընկավ եւ թռչունները այդ սերմը կերան։ Երկրորդ տեսակի հողը, որի մեջ սերմերն ընկան, այն հողն էր, որտեղ սերմը որոշակի հնարավորություն ուներ աճելու։ Սակայն այդ հողն այնքան քարքարոտ էր, որ բավականին խորություն չուներ, եւ սերմը շատ քիչ աճեց։ Բայց պտուղ չտվեց, որովհետև զարգացած արմատային համակարգ չուներ սնվելու համար։ Երրորդ տեսակի հողը, որտեղ ընկավ սերմը, բավականին խորություն ուներ։ Սերմը կարող էր արմատ տալ, սակայն այդ հողում կային փշեր, մոլախոտեր, եւ նրանք հողից կլանում էին ողջ սնուցումը, եւ հենց դրա պատճառով պտուղը չէր հասցնում ամբողջովին հասունանալ։ Իսկ 4-րդ հողն ամենալավ հողն էր, այնտեղ ուներ աճի համար։ Այդ հողում ոչ մի տեսակի մոլախոտ չկար եւ հենց դրա համար սերմը 30-ապատիկ, 60-ապատիկ եւ 100-ապատիկ բերք էր կարողանում տալ։ Ահա այն առակը, որը Հիսուսը պատմեց։ Երբ Հիսուսը պատմեց այս առակը, նրա աշակերտները եկան նրա մոտ եւ տեսեք թե ինչ ասաց նա Մարկոսի 4:9-ում։ Եվ ասում էր նրանց. «Ով որ լսելու ականջ ունի, թող լսի»։ Իսկ 10-րդ խոսքում նրա աշակերտները եկան նրա մոտ եւ այնտեղ գրված է. «Եվ երբ որ մենակ էր նրա մոտինները այն 12-ի հետ հարցրին նրան այն առակը,
Եվ նա ասեց նրանց. «Ձեզ տրված է Աստծո արքայության խորհուրդը գիտենալ, բայց նրանց, որ դրսից են, ամեն բան առակներով է լինում, որ տեսնելով տեսնեն եւ չտեսնեն եւ լսելով լսեն եւ չիմանան, միգուցե դառնան եւ մեղքերը թողվեն նրանց»։ Սրա մասին շատ բան կարելի է ասել, բայց հիմնականում հետևյալը նկատի ունի, որ այս խոսքերը հասկանալու համար Սուրբ Հոգու ծոցություն ունեք։ Աստվածաշունչը ոգեշնչված է Սուրբ Հոգու կողմից։ Եվ երբ մկրտվեք Սուրբ Հոգով, նա կբացի ձեզ իր խոսքի հայտնությունը։ Սրա մասին կարող եմ շատ երկար խոսել, բայց երբ Սուրբ Հոգով մկրտվեցի, սկսեցի լեզուներով խոսել, եւ սա շատ կարևոր է, ու սրա մասին բավական շատ եմ խոսում։ Մեծագույն փոփոխությունը, որը տեղի ունեցավ իմ կյանքում Սուրբ Հոգով մկրտվելուց հետո, այն էր, որ Աստծո խոսքը կենդանացավ ինձ համար։ Մինչ այդ Աստվածաշունչը կարդում էի մնացած բոլոր գրքերի նման, ինչ որ բան ստանում էի, բայց մի տեսակ չոր էր։ Բայց երբ Սուրբ Հոգով մկրտվեցի, ամեն Աստվածաշունչ կարդալուց Աստված խոսում էր ինձ հետ։ Սուրբ Հոգին է շարժում մարդկանց։ Նրանք շարժվեցին Սուրբ Հոգով եւ Սուրբ Հոգին ներշնչեց այս խոսքերը, դրանք Աստծո շնչով են գրված։ Հեղինակը Սուրբ Հոգին է։ Երբ մկրտվեցի Սուրբ Հոգով, առաջին բանը, որը տեղի ունեցավ իմ կյանքում, Աստծո խոսքը կենդանացավ ինձ համար։ Ամեն անգամ, երբ կարդում էի Աստվածաշունչը, Աստված բարձր ձայնով խոսում էր ինձ հետ։ Ամեն անգամ հայտնություն էի ստանում եւ 50 տարի անց նույնն է։ Ես դեռ ստանում եմ դրանք։ Ուղղակի հիանալի է, այսպիսով նա նկատի ունի, որ Աստծո խոսքը մեզանից թաքցված չէ, այլ թաքցված է մեզ համար։ Դուք կարիք ունեք Սուրբ Հոգու մկրտության եւ Սուրբ Հոգին խոսքը կհասցնի ձեզ։ Աստված խոսում էր առակներով եւ նրանք, ովքեր Սուրբ Հոգի ունեն, այս բաները կհայտնի նրանց։ Հետո 13-րդ խոսքում ասվում է, եւ սա շատ կարեւոր է. «Եվ նրանց ասեց. դուք չգիտեք այս առակը, եւ ինչպես ամեն առակները կգիտենաք»։ Այս տողերը կարևորություն են դնում սերմնացանի առակի վրա, որը բանալի է հանդիսանում հասկանալու համար բոլոր մնացած առակները, որոնք Հիսուսը ուսուցանում էր։ Սա շատ կարևոր պնդում է։ Գիտեք, հիմա բավականաչափ ժամանակ չունեմ, որպեսզի ապացուցեմ սա ձեզ, բայց եթե ձեռք բերեք Կենդանի մեկնաբանություն գիրքը, ապա կտեսնեք, որ այնտեղ 4 ավետարանները դասակարգված են ըստ ժամանակագրական կարգի։ Այսինքն ոչ թե հերթականությամբ կարդում եք Մատթեոսի, Մարկոսի, Ղուկասի եւ Հովհաննեսի ավետարանները, այլ մտնելով հավելված, տեսնում եք իրադարձությունների ժամանակագրական կարգը։ Սա շատ կարևոր է, որովհետև եթե 4 ավետարանները միացնենք իրար, ապա կտեսնենք, որ մեկ օրում Հիսուսը 13 առակ է պատմում։ Սա ամենամեծ տեղեկատվությունն է Հիսուսի մեկ օրյա ուսուցման, որը արձանագրվել է Աստվածաշնչում։ Այսինքն միայն Մարկոսի ավետարանը կարդալով ամբողջը չեք հասկանա։ Պետք է կարդաք ամենը։ Այս բոլոր 13 առակները նա ուսուցանեց մեկ օրում, եւ կային այլ առակներ, որոնք նա սովորեցրեց տարբեր ժամանակներում։ Եվ Հիսուսի սովորեցրած այս բոլոր առակները եւ ուսմունքները հասկանալու բանալին սերմնացանի առակը հասկանալն է։ Շատ կարեւոր է այդ առակը հասկանալը, որովհետեւ այն դրված է մի մակարդակի վրա, որը պետք է հասկանանք։ 1972 թվականն էր, երբ այս առակի վերաբերյալ իրական հայտնություն վերապրեցի եւ այն դարձավ բազմաթիվ այլ բաների հիմքը։ Այս առակի միջոցով ես վերծանում եմ որոշ բաներ եւ այն սկզբունքները, որոնք Աստված է հայտնել, եւ այդ սկզբունքներին անդրադառնում եմ գրեթե ամեն օր։ Հանդգնում եմ ասել, որ իմ կյանքի վերջին 40 տարիների ընթացքում այս առակը որպես հիմք է ծառայում։ Եվ եթե սերմնացանի առակը ձեր կյանքի հիմնավոր բաներից մեկը չի հանդիսանում, եթե ձեզ թվում է, որ Աստված այս առակի միջոցով ձեզ հետ չի խոսում, ապա կարող եմ ասել հիմնված այն բանի վրա, ինչ Հիսուսն է ասել, որ մնացած առակները չեք կարողանա հասկանալ։ Նախ պետք է սա ընկալեք, հետո մյուս բաները։ Սա հիմքային է։ Սա շատ կարևոր է։ Միգուցե ձեզանից ոմանք հեռակառավարման վահանակով ալիքներ էին փոխում եւ պատահաբար այս հաղորդման ալիքն են միացրել եւ արդեն մի քանի վայրկյան է ինչ դիտում եք այն։
Սա մի բան է, որը պետք է հասկանաք, այլապես չեք կարողանա մնացած բաները ընկալել։ 1-30 րոպեանոց ծրագրի ընթացքում չեմ կարող պատմել այն բոլոր բաները, որոնք Տերն այդ առաքի միջոցով սովորեցրել է ինձ այդ 40 տարիների ընթացքում։ Հենց այդ պատճառով էլ այս հաղորդումները պահում ենք մեր վեբկայքի արխիվում։ Կարող եք այցելել այնտեղ եւ դիտել դրանք, բայց պետք է ուսումնասիրեք սա, այն պետք է ձեր հիմքը դառնա, որովհետև դա նույնն է, ինչ Ռոզետա քարը Աստծո թագավորության համար։ Այսօր գոյություն ունի մի լեզվի ծրագիր, որը կոչվում է Ռոզետա քար։ Եվ երբ երիտասարդներին ասում ես Ռոզետա քար, նրանք միանգամից հիշում են այդ լեզվական ծրագիրը, որի միջոցով տարբեր լեզուներ են սովորում։ Սակայն եթե հետադարձ հայացք նետենք պատմությանը, կտեսնենք, որ Ռոզետա քարն իրականում այն բազմածավալ եգիպտական արտիֆակտներն են, որոնք գրված են եղել հիերոգլիֆներով, եւ ոչ ոք չի կարողացել վերծանել դրանք։ Եվ միակ բանալին, որը կարողացավ վերծանել այդ ողջ առեղծվածը, մի քար էր, որը անվանեցին Ռոզետա քար, եթե չեմ սխալվում։ Մարդիկ ուղեցին ինձ եւ ասացին, որ դրա վրա 3 լեզու կար, դրանցից 2-ը հայտնի լեզուներ էին, իսկ 3-ը հիերոգլիֆներ, եւ այդ 3 լեզուներով էլ գրված էր ճիշտ նույն բանը։ Քանի որ լեզուներից 2-ը հայտնի լեզուներ էին, նրանք վերցրեցին այդ լեզուները եւ դրանց օգնությամբ վերծանեցին հիերոգլիֆները։ Այսինքն, Ռոզետա քարը այն բանալին էր, որի միջոցով վերծանեցին հիերոգլիֆները եւ եգիպտական մշակույթի ողջ հասկացողությունն ու գիտությունը, որովհետեւ ինչ որ մեկը վերջապես կարողացավ խոսել եւ հասկանալ այդ հիերոգլիֆները։ Այսինքն, այն, ինչի նկատի ունեմ, հետևյալն է. Սերմնացանի առակը Ռոզետայի քարի նման է։ Այս առակը Աստծո խոսքի եւ բոլոր առակները բացահայտելու բանալին է հանդիսանում։ Ահա թե ինչ է Հիսուսը ասում Մարկոսի 4:13-ում, եւ նրանց ասաց. «Դուք չգիտեք այս առակը եւ ինչպես ամեն առակները կգիտենաք»։ Եթե այս առակների ճշմարտությունները չհասկանաք, ապա մյուսները չեք կարողանա հասկանալ։ Սա հիմքային է։ Հզոր է սա։ Աղոթում եմ, որպեսզի ընկալեք, թե որքան կարևոր բաներից եմ կիսվում ձեզ հետ, սա ձեզ համար Աստծո խոսքը բացահայտելու բանալին է հանդիսանում։ Ահա Հիսուսի մեկնությունը այս առակի մասին։ 14-րդ խոսքում նա ասում է. «Սերմողը խոսքն է սերմում»։ Սա հատկանշական է եւ նրանից մեծ հետևություններ եմ արել, երբ անցյալ շաբաթ սովորեցնում էի Մարկոսի 4:26-29-րդ խոսքերը։ Եվ ասում էի, որ Աստծո խոսքը Աստծո արքայության համար նույն դերակատարությունն ունի, ինչ սերմն այս աշխարհի համար։ Այս բնական աշխարհում ամեն բան հիմնված է սերմի վրա, յուրաքանչյուր բույս, խոտ, կենդանի, նույնիսկ ես եւ դուք եւ մարմինները մեր ստեղծվել են սերմից։ Առանց սերմի կյանք չկա։ Ճիշտ այդպես է Աստված ստեղծել այս աշխարհը։ Եվ Աստծո արքայությունը նույնպես գործում է սերմերի հիման վրա, սակայն այդ սերմը Աստծո խոսքն է։ Սերմողը խոսքն է սերմում։ Կարծում եմ շատ կարևոր է, որ Աստված ընտրել է աստվածատուր համակարգը, այլ ոչ թե մարդածին։ Միգուցե սրա մասին նախորդ հաղորդումներում խոսել եմ եւ հնարավոր է մի փոքր կրկնություն լինի։ Եթե Աստված ստեղծել է մարդկային համակարգ, օրինակ դպրոց, ես ունեմ աստվածաշնչյան դպրոց եւ այնտեղ, ինչպես գիտեք, թեստեր ենք անցկացնում եւ ուսանողները պետք է հանձնեն դրանք հաջորդ դասարան փոխադրվելու եւ դպրոցում մնալու համար։ Ուզում ենք վստահ լինել, որ մարդիկ ուղղակի իրենց աթոռները չեն տաքացնում, այլ ինչ որ բան ստանում են, եւ հենց դրա համար էլ կան թեստերը։ Գիտեք արդյոք, որ սա մարդածին համակարգ է եւ թեստերի ժամանակ կարող եք խաբել։ Կարող եք գրագողություն անել կողքի նստածից, կարող եք դասերին ուշադիր չլինել եւ թեստից առաջ 1 գիշերում ամեն բան հասցնել։ Համոզված եմ, որ այս հաղորդումը դիտող մարդկանցից մեծ մասն ինչ-որ ժամանակ այսպես է վարվել։ Ես այսպես վարվել եմ դպրոցական տարիներին։ Դասերի ժամանակ ահավոր անուշադիր էի եւ քննությունից մի օր առաջ չէի քնում եւ վերանայում էի ողջ նյութն ու փորձում այն տեղավորել իմ կարճամիտ հիշողության մեջ։ Այսինքն այն փաստացի չէր մնում հիշողությանս մեջ։ Եվ եթե այսօր հանձնարարեին 50 տարվա վաղեմության քննությունը կրկին հանձնել, ապա հաստատ չէի կարողանա, որովհետեւ ես այն չէի սովորել։ Ես խաբել էի։ Համակարգից առաջ էի անցել։ Դու կարող ես խաբեությամբ քննությունը հանձնել, բայց բերքը խաբեությամբ չեն հավաքում։ Չես կարող բերքահավաքից 1 օր առաջ գնալ տնկել սերմդ եւ ասել՝ դե ես զբաղված էի այլ բաներով, բայց գիտեք ինչ, բերքահավաքը վաղն է լինելու եւ հենց այդ պատճառով կգնամ եւ կտնկեմ իմ սերմը։ Այդպես չի լինում։
Մի մարդու գիտեմ, որը ճիշտ այդպես է վարվել։ Մի վայրում, որտեղ ծառայող էի, մի տղա վերստին ծնվեց և ազնիվ խոսք նա այդ ողջ քաղաքի ամենավատ մեղսագործներից մեկն էր, բոլորը ճանաչում էին այդ մարդուն, սակայն երբ նա վերստին ծնվեց, նրա սիրտն այնպես էր վառվում Աստծո համար, որ նա ներգրավեց ամբողջական ավետարանի բիզնեսմենների շրջանակի մեջ։ Նա ճանապարհորդում էր և իր վկայությունն էր տալիս և բավականաչափ ժամանակ չուներ իր սերմերը այնպես տնկելու, ինչպես սովորաբար անում են։ Իր ցորենը տնկելու փոխարեն նա ցորենի բերքահավաքից առաջ 1-2 շաբաթ կամ 1 ամիս սպասեց, $500,000 պարտք արեց, որպեսզի տնկի, անկեղծ ասած չեմ էլ հիշում, քանի հեկտար հող։ Այն հաշվարկվում էր բաժիններով, ամեն բաժնում հաշվարկվում է 640 հեկտար, և ցորենի բերքահավաքից 1 ամիս առաջ բազմաթիվ բաժիններով սերմ տնկեց, և նրա բերքն այդպես էլ չաճեց։ Նա հայտնվեց ֆինանսական խնդիրների մեջ, որովհետև մեծ գումար էր փող առել սերմը տնկելու համար, և այն չաճեց։ Նա եկավ ինձ մոտ հիասթափված և ասաց. «Ինչու չաշխատեց, չէ՞ որ ես Աստծո գործն էի անում, ես իմ վկայությունով էի կիսվում և Աստված պետք է այդ ցորենը աճեցներ»։ Ես պատասխանեցի և ասացի. «Ոչ, Աստվածաշունչը սովորեցնում է, որ կա սերմ, ժամանակ և բերքահավաք։ Դու չես կարող միանգամից բերքահավաք ունենալ։ Դու չես կարող սերմը տնկելու ժամանակը բաց թողնել, իսկ հետո մի գիշերում տնկել սերմը, մինչ մյուսներն արդեն բերքն են հավաքում։ Դա այդպես չի աշխատում։ Կան օրենքներ, որոնք կառավարում են սերմի, ժամանակի և բերքահավաքի գործունեությունը։ Ես կարծում եմ, որ բնական հարթության մեջ բոլորը հասկանում են սա։ Սակայն հոգևոր իրականության մեջ կան մարդիկ, որոնք փորձում են բերք հավաքել առանց սերմ տնկելու։ Կամ սպասում են, մինչ ինչ-որ անկում լինի և բառից բուն իմաստով դեմ առ դեմ դուրս են գալիս աղետին։ Ամեն բան ձախողելուց մի գիշեր առաջ չեք քնում, աղոթում եք, ծոմ վերցնում, աղոթքախմբին եք զանգահարում և այլն։ Փորձում եք մեկ օրում բերքահավաք ունենալ։ Սակայն դա այդպես չի գործում։ Կարծում եմ շատ կարևոր բան կա նրանում, որ Աստված իր խոսքը նմանեցնում է սերմի։ Որովհետև դա աստվածածին համակարգ է, մի բան է, որը չես կարող փոխել։ Չես կարող սերմ տնկել այն ժամանակ, երբ ցանկանաս։ Չես կարող ձմռան կեսին սերմ տնկել և նույն արդյունքն ունենալ, ինչ գարնանը, երբ հողը տաքանում է և պատրաստ է ընդունելու այդ սերմը։ Չես կարող բերքահավաքից 1 օր առաջ սերմ տնկել և հույս ունենալ, որ բերք կունենաս։ Նույն կերպ, ինչպես ֆիզիկական հարթության մեջ գոյություն ունեն օրենքներ, որոնք կառավարում են սերմի, ժամանակի և բերքահավաքի գործունեությունը, այնպես էլ հոգևոր հարթության մեջ գոյություն ունեն օրենքներ, որոնք կառավարում են սերմի, ժամանակի և բերքի գործունեությունը, և Աստված օգտագործում է աստվածածին բնական համակարգ, որին խաբել անհնար է։ Սա Աստծո անփոփոխ օրենքն է։ Ինչպես որ Աստծո թագավորությունը կախված է սերմից, ժամանակից, բերքահավաքից և Աստծո խոսքից, այնպես էլ ֆիզիկական աշխարհը կախված է սերմից, ժամանակից և բերքահավաքից։ Սա շատ կարևոր է։ Այն, ինչ ասացի, ուղղակի շատ կարևոր է, և կան շատ մարդիկ, որոնք չեն էլ կարողանում հասկանալ սա։ Ես սա սիրով եմ ասում, ես ոչ ոքի հետ խնդիր չունեմ, ես ուղղակի փորձում եմ ձեզ հետ կիսվել ճշմարտությամբ, որովհետև ճշմարտությունը ձեզ ազատ կարձակի։ Սակայն որոշ մարդիկ դիտում են այս հաղորդումը, որոնք իրականում չեն ճանաչում Աստծո խոսքը։ Միգուցե լսում եք ինձ, կամ երբեմն դիտում եք հաղորդումները և որոշակի կերպով ծանոթ եք Աստծո խոսքի հետ, սակայն այն ձեր կյանքի կենտրոնում չէ, դուք դիտավորյալ չեք ուսումնասիրում այն, որպեսզի հասկանաք, թե այնտեղ ինչ է ասվում, գնում եք եկեղեցի և թույլ եք տալիս, որպեսզի ուրիշ մեկը ասի ձեզ, թե Աստծո խոսքն ինչ է ասում։ Դրանից կարող եք մի փոքր օգուտ քաղել, սակայն չեք փնտրում, որպեսզի տեսնեք, թե Աստծո արքայությունն ինչպես է գործում ձեզ համար։ Պետք է Աստծո խոսքը վերցնել և մխրճել ձեր սրտի մեջ։ Պետք է կերակրեք ինքներդ ձեզ։ Գիտեք, փոքրիկ երեխաներին կերակրում ենք, որովհետև նրանք իրենց չեն կարող կերակրել։ Բայց արդյոք ահա որ չի հնչի, եթե 50 տարեկան մարդուն դեռ գդալով կերակրեն, որովհետև նրան երբեք չեն սովորեցրել ինքնուրույն ուտել, և նա դեռ կախվածություն ունի այլ մարդկանցից։ Վստահեցնում եմ ձեզ, որ մարդիկ հաստատ 50 տարին չէին բոլորի, եթե չսովորեին ինքնուրույն ուտել։ Նորմալ է ինչ-որ բաներ ինձանից ստանալ կամ գնալ եկեղեցի և 1 ժամ ինչ-որ մեկից հոգևոր սնունդ ստանալ, և սա նորմալ է մի որոշ ժամանակ միայն, սակայն ամեն բան ժամանակավոր է դառնում մինչ այն պահը, երբ սկսում ես ինքնուրույն սնվել։
Եվ ինչպես ասում էի մնացած բոլոր առակները հասկանալու համար այս առակը բանալի է հանդիսանում։ Եթե ջանք անեք, վերցնեք Աստծո խոսքը եւ խորհեք դրա շուրջ այնքան, որ Մարկոս 4-րդ գլուխը ձեզ համար հայտնություն դառնա եւ հասկանաք այն, ապա ողջ Աստծո խոսքը կբացվի ձեր առջև։ Այն թույլ կտա, որպեսզի ինքներդ կերակրվեք։ Դա շատ կարևոր է։ Եվ նույնիսկ եթե հեռակառավարման վահանակով ալիքից ալիք էիք փոխում եւ պատահականորեն հայտնվեցիք այստեղ եւ նպատակ չունեիք այս ալիքի վրա կանգ առնելու, ապա ուղղակի քաջալերում եմ, որպեսզի մնաք մեզ հետ։ Ուզում եմ քաջալերել, որպեսզի ձեռք բերեք այս նյութերը այցելելով մեր վեբկայք եւ փորփրելով մեր արխիվները, որովհետեւ Աստծո խոսքը հասկանալու համար սա բանալի է հանդիսանում։ Սա հզոր է։ Ինչպես արդեն ամփոփեցի, այդ սերմնացանը նետում է սերմը եւ դրանք ընկնում են 4 տարբեր մակերևույթների վրա։ Եվ այդ 4-ից միայն մի հողը պտուղ տվեց։ Սա մեկնաբանվում է հետևյալ կերպ, որ միայն մի քանի հոգի այն մարդկանցից, որոնց հետ կիսվում ենք Աստծո խոսքով, նրանցից միայն 25%-ն է տեսնում այդ բաղձալի պտուղն իրենց կյանքում։ Այդ որոշակի քանակով մարդիկ բաց են Աստծո խոսքի համար, բայց այս առակի առաջին տեսակի մարդը նա էր, որի կյանքում սատանան ամբողջական մուտք ուներ, եւ նա գողացավ Աստծո խոսքը նրանից։ Երկրորդ տեսակի մարդը նա էր, որը խանդավառվեց, սակայն արմատներ չունենալու պատճառով չդիմակայեց։ Չկարողացավ երաշտին դիմակայել, արևի ճառագայթներին չդիմացավ եւ այն մահացավ։ Երրորդ տեսակի մարդը նա էր, որը թույլ տվեց այս կյանքի հոգսերն ու այլ բաները գան եւ խեղդեն խոսքը, եւ միայն 4-ից մեկը պտուղ բերեց։ Միայն 4-ից մեկը, իրականում 4 մարդկանցից միայն մեկն է թույլ տալիս, որպեսզի Աստծո խոսքն աճի իր սրտում։ Ինչպիսի պնդում է։ Չնայած դրան, ես շատ եմ ճանապարհորդել եւ շատ եմ լսել, թե ինչպես են բազմաթիվ հովիվներ ասում, որ իրենց եկեղեցու միայն 20%-ն է զոհաբերություն տալիս, ավետարանչություն անում, ծրագրերին մասնակցում եւ եկեղեցու գործունեությամբ զբաղվում։ Եվ վստահ եմ, որ այն, ինչ Հիսուսն այստեղ ասում է, իրականում ճշմարտություն է։ Մարդկանց շատ քիչ տոկոսն է, որոնց կյանքում Աստծո խոսքը կարող էր գործել, նրանք ուղղակի դրա համար ժամանակ եւ ջանք չեն գործադրում։ Նրանք դրան բավականաչափ չեն նվիրվում, եւ դրա համար էլ համեմատաբար փոքր տոկոսով մարդիկ են տեսնում Աստծո խոսքի պտուղն իրենց կյանքում։ Ոչ թե որ խոսքի հետ ինչ-որ բան այն չէ, այլ նրանց սրտի հետ է ինչ-որ բան կատարվում։ Խնդիրը հողն է, որի մեջ տնկվել է սերմը, այլ ոչ թե բուն սերմը։ Առաջին Պետրոս 1:23-ում գրված է. վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով։ Այստեղ օգտագործվում է անապական սերմ բառը։ Գիտեիք արդյոք, որ բնական հարթության մեջ կարող եք վերցնել որևիցե սերմ եւ չեմ կարող ասել ինչու, բայց այն պտուղ չի տալիս։ Այն փտում է եւ դրա հետ ինչ-որ բան տեղի է ունենում, այսինքն բնական աշխարհում ոչ բոլոր սերմերն են իրենց տեսակի պտուղ տալիս, սակայն Աստծո խոսքը անապական սերմ է։ Աստծո խոսքից երբեք վատ սերմ չեք կարող ստանալ։ Աստծո բերանից դուրս եկած ցանկացած խոսք ունի պոտենցիալ բաղձալի պտուղ տալու։ Այսինքն Աստծո խոսքի մեջ որևիցե խնդիր չկա։ Խնդիրը մեր սիրտն է եւ բարի լուրն այն է, որ մենք միշտ կարող ենք փոխել մեր սիրտը եւ փխրուն հող դարձնել Աստծո խոսքն ընդունելու համար։ Աստված յուրաքանչյուրի համար կատարյալ ծրագիր ունի։ Աստծո ծրագրերն ավելի լավն են, քան ձերը։ Եթե Աստծո թագավորության մեջ եք, ապա մնացեք այնտեղ։ Աստված ցանկանում է, որպեսզի դուք արդար լինեք։ Սա իշխանությունը վերահաստատելու ուսմունք է։ Ես հաղթանակած դուրս կգամ։ Լսեք, Հիսուսի խաչը Աստծո զորությունն է, որը կփոխի մարդկանց կյանքերը։ Դա ավետարանի ուղերձն է։ Մենք պետք է մարդկանց ասենք բարի լուրը, պետք է պատմենք, թե Հիսուսը ինչ է արել։ Սա մի բան է, որը հաճախ չեք լսի։
Փառք Աստծուն։ Ալելույա։ Եթե անեք այնպես, ինչպես Աստծո խոսքն է ասում, ապա դա ձեզ ազատություն կպարգևի։ Երբեք չգիտես, թե ինչ կարող է լինել, եթե գաք ամառային ընտանեկան աստվածաշնչյան կոնֆերանսին։ Այո, սա ուղղակի հրաշալի է, բաց մի թողեք այն, գումարի վերադարձը երաշխավորվում է։ Ողջույն, ես Էնդրու Ոմքն եմ և ցանկանում եմ քաջալերել ձեզ, որպեսզի ավետարանը միասին տարածենք սոցիալական ցանցերում։ Միանալով մեր Facebook-յան էջին դուք կստանաք բացառիկ նյութեր Էնդրու Ոմքի ամենօրյա երեքշաբթի երեկոյան աստվածաշնչյան ուսումնասիրություններ հաղորդումից, նրա ուսմունքներից, կենդանի հեռուստահաղորդումներից և հարց ու պատասխաններից։ Այնպես որ ուրախ կլինենք, եթե հավանեք մեր Facebook-յան էջը, կիսվեք ձեր ընկերների հետ և ինքներդ դառնաք ավետարանի ծառայող, այն կիսելով ինչ-որ մեկի հետ։ Շնորհակալություն ավետարանի ճշմարտությունը հաղորդաշարի այսօրվա թողարկումը դիտելու համար, ինչպես նաև խորին շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ցանում են Էնդրու Ոմքի ծառայության մեջ։ Ձեր առատաձեռնությունն օգնում է կիսել Աստծո անպայմանական սերն ու շնորհքը ողջ աշխարհով մեկ սփռված իր զավակների հետ։ Ձեր շնորհիվ կյանքեր են փոխվում։ Դուք իրապես փոփոխություն եք մտցնում։ Եթե դուք դեռ շնորհքի գործընկեր չեք հանդիսանում, ապա խնդրում ենք աղոթեք, որպեսզի այսօր դառնաք նրանցից մեկը։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու և ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները և անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ և ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում և որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները և այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը և սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։